2 տարի 6 ամիս դատախազը միջնորդեց ազատազրկել Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանին։ Փաշինյանը Ստրասբուրգում ԵԽԽՎ ղեկավարի հետ հանդիպմանը Փաշինյանը կրկին ընդգծել է Հայաստանի պատրաստակամությունը Եվրոպայի խորհրդի կառույցների հետ փոխգործակցության հարցում։ Ապագայում պետք է այնպես անել, որ բոլորը իմանան Հայաստանի տեղը։ Սամվել Կարապետյանի նոր ուղերձը կալանավայրից։ Պատերազմում զոհվածների հարազատները հանդիպում են պահանջում Պաշտպանության նախարարության ղեկավարությունից։ Մոլդովայի կենտրոնական ընտրական հանձնաժողովը արձանագրում է. Մայա Սանդուի իշխող կուսակցությունը հաղթել է Մոլդովայի խորհրդարանական ընտրություններում, ընդդիմությունը համաձայն չէ արդյունքների հետ։ Ինչ հետևություն պետք է անի Հայաստանում քաղաքացիական պայմանագիրը, այս ամենից թեման կքննարկեմ Բենիամին Մաթևոսյանի եւ Հայկ Խալաթյանի հետ։ ՄԱԿ-ը վերականգնել է Իրանի դեմ պատժամիջոցները եւ ինչ տնտեսական տարի սպասել 2026 թվականին։ Այս ամենի մասին այսօր ժամը 21:00-ին Ալֆա Նյուզի բոլոր հարթակներում։